Մայիսյան հաղթանակների առիթով կապանում եւս միջոցառումներ են անցկացվել։ Քաղաքացիները տոնական քայլերով բարձրացել են Բաղաբուրջի հուսահամալիր։ Մասնակիցներից շատերն իրենց հետ վերցրել էին հայրենական ու արցախյան պատերազմներին մասնակցած ազգականների լուսանկարները։ Տոնական օրվա տեսաշարը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Բոլորիս շնորհավորում եմ եւ ցանկանում եմ համերաշխություն, խաղաղություն մեր սահմաններին, մեր հոգիներին։ Սյունեցիները լուրջ դերակատարություն են ունեցել, մոտ 23,000 սյունեցիներ իրենց մասնակցությունն են ունեցել հայնական մեծ պատերազմի տարիներին, որոնցից 10,690 զոհ ենք ունեցել, ունեցել ենք 12 խորհրդային միության հերոսներ, 1 Հարքի շքանշանի լրիվ ասպետ, որը համազոր է, հավասարազոր է խորհրդային միության հերոսի կոչմանը, ունեցել ենք 8 գեներալ մայորներ, 1 գեներալ լեյտենանտ, հենց անմիջականորեն պատերազմի առաջին օրերին Բրեստի ամրոցի պաշտպանությանը 500 մասնակիցների մեջ, հայորդիների մեջ 200-ը եղել են կապանից։ Ստալինգրադի ճակատամարտը որոշեց հաղթանակ։ Ամենանշանավոր, ամենաուրախալի օրը այսօրը։ Մեր ազգը միշտ հաղթում է, հաղթանակի օրը։ Այսօր ես ու դու պիտի ուրախանաք։ Համատական հայացք նետենք 92 թվականներին, դեռ նույնիսկ ոչ թե քայլելը երեխայի, այլ կանգնելը շատ վտանգավոր էր, բայց փառք Աստծո, այսօր ես առիթ ձգտելով շնորհավորում եմ բոլորին։ Եվ հարչվանքի, եւ ուրախության, եւ հպարտության տոնն է մեր սերունդը, որոնք համարվում են հայրենական մեծ պատերազմի մասնակիցների սերունդ, եւ մենք, որոնք արցախյան պատերազմի մասնակիցներ ենք ու հաղթանակով մենք վերադարձել ենք այդ պատերազմներից, բնականաբար միայն հարչվանքի ու ուրախություն ենք մենք այսօր ունենում։ Որ պապիկն է մասնակցել է Լենինգրադի պաշտպանությանը 41-45 թվականներին, 3 անգամ վիրավորվել է, սակայն հետո հետ է վերադարձել հայրեն գյուղ։ Մայա մամա լենինգրադկա բլոկադնիցա, վետերան Վելիկայ Աթեչեստվենայ վայնայ, Ագախանյան Գավրիլովա Գալինա Բարիսովնա, կատորը պրաշլա ցելույ վայնու։ Արցախյան պատերազմի մասնակից է։ Ես վերցրել եմ իմ պապիկի նկարը, նա ծնվել է 1925 թվականին, ծառայել է եւ մասնակցել է հայրենական մեծ պատերազմին, հաղթանակած ետ է եկել նա, որպես տանկիստ է եղել։ Մեր հերոսները զոհվել են ու պահպանել են մեր հայրենիքը, իրանց շնորհիվ, որ մենք հիմա անկախ ապրում, անկախության մեջ ենք։